bin ich nicht in Gesicht, wo ich noch kann. Hilka, ich bin der Kajo, da hat man mir was, unter der Jahre, ich hatte was, in den Sanna, die Merit, in den Kurzeres. Und auch kurz, zu den Tövel, der hat man das Sinke, und da wurde es. Ինչու՞ն է բանը, առաջին անգամ ու վերջին անգամ ես խնդրում եմ ուզում բացատրել բոլորը դիմանալ։ Այն ժամանակ ճիշտ է, ես ոչինչով չեմ ուզում արտահայտել որևիցե մեկին, ոչ մարզիկներին, ոչ մարզիչներին։ Ինչու՞ են տեղյակ, որովհետև գիտեք, որ ես գլխավոր քաղաքական ֆեդերացիայի շուրջ 20 տարի։ Ուրեմն այն ժամանակ, երբ որ 8 թվականից սկսեմ, երբ որ մարզիկները մտնում էին օլիմպիական գյուղ, անմիջապես տալիս էին ոգենք ստուգման օրինակներ։ Մեզ արում որնեմին նշանավություն դա չում էր և պարտադիր էր դա, դա պահում էր, առանց բացվելու պահում էր, դրանից հետո մարզիկի էր դրավում էր տեղ կամ հետարքրում էր մարզիկի անալիզները նույնպես մի քանի անգամ վերցում էր ընթացում, որը թույլատրելի էր։ Այն ժամանակ այն ինչ որ օգտագործած են ժեղել բոլոր մարզիկները, իսկ ասեմ բոլոր անխտում, ես չեմ թաքցում ունեցի մի բան կամ արդարանում, ինչ որ բան օգտագործում էին, լաբորատորիաները, այն ժամանակ հայտնաբերիչները, լաբորատորները այդ չափականակը չէին կարողանում որոշել, այսինքն ենթադրենք, որ դա տեսանալին է օգտագործել և այն ժամանակ ցույց էր տալի իմ Արիան իմ մեզի կազմում 20 օր, հիմա արդեն ցույց է տալիս 200 օր, բայց այն պահած մեզի, ոչ թե հիմիկվա նորմա։ Ահա թե ինչու՞ն է պրոբլեմը, մարդիկ գնացել մրցումների արդեն մաքուր վիճակում, արդեն նախնական տրված անալիզներ օգտագործած ցույց տված արդյունքների հիման վրա թույլատրել են մասնակցել հաղթանց, չնայած որ ըստ օրենքի, ըստ Օլիմպիական կոմիտեի աշխարհի օլիմպիական կոմիտեի օրենքի կա այդպիսի հնարավորություն, որ 2-3 օլիմպիական խաղեր կարող են ավել մեզեր և նորից ստուգել։ Այսինքն դա չի նշանակում, թե ես արդարացնում նրանց օգտագործածը կամ նրանց ստուգածը, դա չի նշանակում այդպես։ Նշանակում է, որ մարդիկ իր ժամանակ երբ օգտագործել են, որ մասնակցել են, բոլորը եղել են հաղթության վրա, մի հաղթության վրա, բոլորն էլ եղել են մաքուր, կոչվել են դրես, իսկ նրանք ոգևոր չեն եղել, նրանք վերադարձել են տուն կամ թուրքիայից մասնակցել կամ մեդալները հետ են վերցել, իսկ մնացած ու մեդալները մնացել են, եղել են բոլորը մի հաղթության վրա։ Իսկ եթե ես նույնիսկ ուզում քննադատաբարին մոտիկանամ միջազգային օլիմպիական կոմիտեի այս առարկին, եթե նրանք փորձում են ինչ-որ մեդալներ հետ վերադարձել կամ հետ ուզեն կամ փոխանցել երկու ուրիշի, պարտավոր են բոլորին ստուգել, առաջինից մինչև 100-րդ համարին, առաջինից մինչև զերոյական համարին, նույնիսկ մինչև զերո ստացած մարզիկների, նույնիսկ մինչև վնասվածք ստացած մարզիկների անալիզները, որտեղ բոլորը կամ ինչ է նշանակում 3-րդ տեղի մեդալը վերցնել տալ 4-րդ տեղին, արդյոք ստուգել եք 4-րդ տեղինը, ստուգել եք 10-րդ տեղինը, 8-րդ տեղինը, 21-րդ տեղինը, ոչ, այսինքն սա ես կասեի, ես չգիտեմ մեծամտությունը, թե ինչ է, ես կասեի նրանց գործ չիմացությունն է, գործին չտեղյակ լինելը, վատ տեղյակ լինելը, կամ միտումնավորություն, որոշ պետությունների նկատմամբ ու շարունակություն դիտել բոլորի վրա։ Այդպիսին է, կա այդպիսի տենդենս, կա այդպիսի առաջ կատարված կա, որը և մինչև սեպտեմբերի վերջը ֆեդերացիաները կորոշեն, ամեն մի ֆեդերացիա կորոշեն ընդլայնված նիստերում, և վերջնական, երբ որ ես կստանամ որպես ֆեդերացիա գլխավոր քարտուղար այդ փաստաթղթերի արդյունքները, ապա այն ժամանակ եթե տհաճկեն կամ հաջողություն կարող ենք հավաքել և պատասխանել։